Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում ընկերության թեժգից հեռախոս համարին գրանցված և վերացված ճրագծի վթարների քանակը թվով 201, կատարողական 100%, գրանցված կողողագծի վթարների քանակը թվով 520, վերացված 501, կատարողական 96%, վթարական աշխատանքների ընթացքում քանդված ասֆալտբետոնի ծածկույթի մակերեսը 633 քառակուսի մետր, վերականգնված 547, կատարողական 86%, իրականացված վթարային ջրանջատումների քանակը թվով 34, հիմնանորոգված դիտավորի քանակը 8, մաքրված անձրևաթափ դիտավորի քանակը 3, այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն, Երևան Գազ։ Պարոն քաղաքապետ, հայտնում ձեզ, որ նոյեմբերի 22-ից 29-ը գա ժամանակահատվածում Երևանի ԳԳՄ-ի սպասարկման տարածքում տեղի ունեցել թվով 4 ջրանջատումներ, բոլորը վթարային, վթարաբերական աշխատանքներն ավարտվել են, գազամատակարարումը վերականգնված է, այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ, էլեկտրական ցանցեր։ Պարոն քաղաքապետ, անցած շաբաթվա ընթացքում ունեցել եք 36 վթարային անջատում, 24 պլանային, քանդվել է 132 քառակուսի մետր ասֆալտբետոնի ծածկույթ, վերականգնել է 140-ը, այսքանը շնորհակալ։ Շնորհակալ եմ, երկաթուղի։ Պարոն քաղաքապետ, ձեկուցին որ նախորդ շաբաթ ստացել ենք 295 վթարային նախազանգ, բոլորը վերացված են, կատարողական 100%։ 28 փողոցի մասով զեկուցում է, որ Թումանյան փողոցում շարունակվում են ռեկորդային մասնի աշխատանքները, Հանրապետության փողոցում դիտախորեր են տեղադրվում և նաև շարունակվում համարողների սրոգինան տեղափոխման աշխատանքները, Խորենացու փողոցում Խրամուղին կառուցված է արդեն Մաշտոցից դեպի Զաքյան փողոց, ինչպես նաև Ագահնագեղոցից մինչև Տիգրան մեծ, այսօր սկսելու ենք փորել, այսինքն սկսելու են փորել Զաքյան Վազգենսարգսյան հատվածը, պարոն քաղաքապետ, զեկուցում եմ նաև, որ այսօր նախատեսված է հանդիպում Օնինեն A ֆինանսական կոմունիկացիան տնօրենի հետ ժամը 3-ին։ Շատ լավ, պարոն Մուրադյան, ես ուզում եմ հիշեցնել, որ այս փողոցների, 20 փողոցների ծրագրում մենք մի շատ կարևոր սկզբունք ենք ներդրել, որ անկախ նրանից, թե այդ լարերը, այսպես ասած, մեր ծրագրի մեջ կան, թե չկան, օդում որևէ կախված լար չպետք է մնա այն փողոցներում, որտեղ որ մտնում ենք, ու կարևոր չի դա տեսախցիկի լար է, չգիտեմ, մասնավոր լույսի լար է, փողոցներում առհասարակ այս ծրագիրը որ փողոցում որ իրականացնում ենք, որևէ լար մենք չպետք է տեսնենք։ Շատ ապանքակ։